5 ամսում սովորեցնել ու աշխատաշուկայում մրցունակ մասնագետներ պատրաստել կահույքագործության, կարի, վարսավիրության, կոսմետոլոգիայի ոլորտում։ Արդարադատության նախարարության պրոբացիայի ծառայության ուսումնական կենտրոնում դասերն արդեն մեկնարկել են։ Որակյալ մասնագիտություն կրթություն ստանալով մեր շահառուները շատ ավելի հեշտությամբ կարող են հետագայում առաջինը գտնել իրենց աշխատանք և իհարկե ապավել գոնե իրանց ֆինանսական հնարավորությունը, իսկ մենք գիտենք, որ ամենակարևորն է ձեր սպայելու կրկնահանցագործությունից, դա որոշակի ֆինանսական նաև ապահովություն ստեղծելն է։ Պրոբացիայի ծառայությունում հաշվառված է 3600 մարդ, միջին ու թեթև հանցագործություն կատարածներ, պայմանական վաղաժամկետ, համաներման բազատարձակվածներ։ Բացի մասնագիտական կրթությունից իրականացնում են նաև հայերենի և օտար լեզվի համակարգչային հմտությունների դասընթացներ։ Այս պահին ընդհանուր կրթական գործընթացներում ներառված է շուրջ 80 մարդ։ Երկար տարիներ գտնվելով քրեակատարողական հիմնարկում, կորցնում է, կտրում է կապերը, այն սոցիալական բոլոր կապերը իր ընտանիքի հետ, հասարակության հետ, նաև կորցնում է հենց այդ մասնագիտական հմտությունները, գիտելիքները և հասարակությունում վերաինտեգրելու լավագույն տարբերակը, տալ անձին կապերը նորովի վերակազմավորելու, այսինքն դա մասնավորապես արդեն իսկ մասնագիտական հմտության ձեռք բերելու առումով։ Ուսումնական կենտրոն ստեղծելու այն անհրաժեշտ սարքավորումներով, նյութերով համալրելու հարցում աջակցել է Երևանում Եվրոպայի խորհրդի գրասենյակը։ Մասնագիտություններն ընտրել են հաշվի առնելով աշխատաշուկայի պահանջարկը, նաև պրոբացիոն ծառայության շահառուների ցանկությունը։ Այս կենտրոնը դեռ միակն է Հայաստանում, գործում է Արարատի մարզի Արարատ գյուղում։ Կան և մարզից շահառուներ, և Երևանից, նույնիսկ ունենք նաև Արմավիթ մարզից, որոնք ուսուցում են այստեղ։ Կազմակերպչական բոլոր հարցեր իրականացնում է պրոբացիա ծառայության կողմից, տեղափոխման հարցերը։ Այստեղ տարեկան կարող են պատրաստել 30-ից ավելի մասնագետ, օրակարգում է մյուս մարզերում ևս այսպիսի կենտրոններ ստեղծելու հարցը։